Յուրաքանչյուր գյուղացու համար ամենաարժեքավոր հարստությունը դա հողն է, որի սեփականաշնորհման գործընթացը բավականին ժամանակատար և ծախսատար է։ Բացի դրանից, եթե փաստաթղթերի մեջ կան փոքր անճշտություններ, գործընթացը ավելի է բարդանում։ Հարյուրավոր բնակիչների խնդրանքով Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանը հանդիպում ունեցավ Վրաստանի արտահայտության և էկոնոմիկայի նախարարների հետ։ Հենզել Մկոյանի միջամտությամբ որոշվեց ընդառաջել գյուղացիներին և հնարավորություն տալ նրանց սեփականաշնորհման գործընթացը իրականացնել առանց խնդիրների։ Ուրեմն ես վերջերս ընդունելությունների ժամանակ մարդիկ գալիս էին իմ մոտ ընդունելության ու այդ հարցը բարձրացնում էին, որ ասենք այն Շևարնաձեի ժամանակ այդ տարիներին իրենք ուրեմն օգտագործել են հողը, հողը իրանց նեղի, բայց ոչ մի փաստաթուղթ չունեն։ Ու այսօր իրենք չեն կարողանում այդ հողը սեփականացնել, որովհետև ոչ մի փաստաթուղթ չկա։ Դա մեկ։ Երկրորդը նորից հողի հարցերով գալիս են մարդիկ, ասենք ուզում են հողը սեփականաշնորեն, այդ հողի ուրեմն ազնագիր իրենք ունեն, բայց ասենք ազնագրի մեջ ինչ որ սխալներ կան, կամ անունի մի տառն է սխալ գրած իրա, կամ այդ ամսաթիվը ինչ որ լավ չի երևում, կամ ստորագրություններից մեկը չկա, ուրեմն եթե ուղարկում են էլի որպեսի այդ համապատասխան հողը նորից իրան սեփականաշնորեն հետ են վերցնում, ու բացի դրանից այդ գումարը, որոնք որ իրենք մուծում են, որ այս հողը սեփականաշնորհ, այդ գումարն էլ արդեն կորչում է։ Ես այս հարցը ուրեմն 3 օր առաջ մեր մոտ պարլամենտ էր եկել մեր էկոնոմիկայի նախարարը, մեր մյուս յուստիցիայի նախարարը Թեա Ծուլուգյանին, ու ես այդ հարցը բարձրացրի շատ ուրեմն խորը վիճակով, բացատրեցի, որ մեր ժողովուրդը հիմնականում զբաղվում է ուրեմն աշխատում է հողի հետ, ու այսօրվարով իրանք ունեն շատ մեծ պրոբլեմ։ Խոստ տվեցին, որ անպայման այս մոտ օրերին, այս մի ամսվա մեջ պետք է այդ բոլոր պահանջները, որ այս մեր սաճարո ռեստրը ունի, թեթևացնեն, շատ թեթևացնեն, որ ասենք գոնե այդ ամսաթիվն է սխալ, ինչ որ մեկի այդ կոմիսիայի անդամներից են 5 հոգի ստորագրություններից մեկի ստորագրությունը չկա, դա է պակաս, կամ ասենք անունի առաջի տառն է սխալ բան, ուրեմն դրանց աչ փակեն, որ արագ-արագ այդ հողերը սեփականաշնորհվի, որ ժողովուրդը մնա մեզնից կոր։ Նմանատիպ աջակցություն գյուղացու համար Հենզել Մկոյանը առաջին անգամ չէ, որ կազմակերպում է։ Մի քանի տարի առաջ էլ պատգամավորի նախաձեռնությամբ անվճար իրականացվեց հողերի և տների վերասեփականաշնորհումը։ Այս անգամ էլ ակցիան իրականացվում է հենց անապահով խավի համար, որպեսզի յուրաքանչյուր անձ կարողանա դառնալ իր ունեցվածքի լիարժեք սեփականատերը։
Մինոց Միդայի շրջանի բնակիչները, ովքեր իրենց ապրուստը հայթայթում են հիմնականում հողագործությամբ, բարձր են գնահատում պատգամավորի նախաձեռնությունը։ Շատերն արդեն օգտվել են այդ հնարավորությունից եւ ձեռք են բերել իրենց ունեցվածքի սեփականությամբ հաստատուղթը։ Ես ունեցել եմ այդ ձեւի խնդիր իմ տունս սեփականաշնորհելու համար, ռեստրի կայնեցնելու համար Սաստավսեմյայի մեջ դիգնոչս անվան մեջ տարասխալ է եղել, հարցը դժվար չէ լուծվել։ Լրիվ աշխատանքը կատարել եմ ես։ Իսկ ընդհանուր առմամբ մեր նախկինում գյուղական սովետները կաշխատային են ձևի, որ գրոցով անուններն ուրիշ էր, պասպորտով ուրիշ էին իրենք, գյուղամեջ ուրիշ ձևի կանվան էին իրենք, որը ինձ ձևի պատահել էր, գրել են։ Հիմի կա, այդ հարցերը կա։ Պարոն Մեգոյանին ասածով, եթե անվճար պիտի լինի, հիմի ավելի ցանկալի գալիր, այդ մի 2-3 տարին համար ժողովուրդը նորից չեն իր ածախ թղթային հավաքույթի, չիտես ինչի, պետք չէ, քեչ պետք չէ։ Նախորոք շնորհակալություն մեր դեպուտատից, որ այդ ձևի ձեռնարկենքը ժողովրդին ընտառաջ կերտան, ոյ ամեն գյուղացու համար այսօրվա դարությամբ այդ 20, 40, 50, 60, 100, 120 լարին մեծ փող է, բացի դրանից ներգադարությամբ, որովհետև ցանկսերն է սկսվել, ժողովրդին ձեռք հետ կան ելած թափած չեն, հնարավորություն չկա, ուղղակի եթե այդիկ անվճարը լինի, մեծ գործ կլինի ժողովրդին համար, ընդհանուր մեր ջավախքի ապրող ժողովրդին համար մեծ գործ կլինի, եթե ձեռք կլինի մարդուն, այսօրվա դարությամբ մեր շրջանի մասին որ խոսենք, թեկուզ Մամզարագյուղին, Մամզարագյուղում երևի մի 10% հազիվ սեփականաշնորհի լինի, չլնելու խաթեր չէ սեփականաշնորհը, իսկ եթե այդիկ կլինի անվճար, այդիկ շատ լավ է, ոչ շատ հոյակապ է։ Պրոբլեմներ ենք ունեցել ի պատիվ Ընկեր Մեգոյանին, մեր դեպուտատին, մենք այդ պրոբլեմները լրիվությամբ լուծել ենք։ Եվ իսկ հիմնականում ինչպիսի խնդիրներ էր առաջացած։ Հողը չէր բաներած, կրանցած։ Ունեինք հին դուման, այդ կրանցումը չէր անցնի։ Դրա համար նորից լրացուցիչ բաներինք ու լրացավ լրիվ շնորհակալենք Ընկեր Հենզել Մեգոյանից, որ այդ գործը կատարել է։ Ու ինչպես է այդ եղել, ասենք վճարով է եղել, անվճար է եղել։ Չէ, անվճար է եղել, անվճար է եղել։ Այն անձիկ, ովքեր ցանկանում են սեփականաշնորհել իրենց գյուղատնտեսական նշանակության ունեցվածքը, կարող են դիմել հանրային ռեեստր և անվճար ձեռք բերել համապատասխան փաստաթուղթը։